Բարյոշ, ես Աստղիկ Սարգսյանն Մեր ձեռքը պահում ենք կարևորագույն իրադարձությունների զարգերակին, տարածաշրջանային խմորումները եւ վերադասավորումները այսօր կմեկնաբանեն իրանագետներ Էմմա Բեկեջանյանը եւ Արմեն Վարդանյանը։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Սյունիքի տեղ համայնքում ադրբեջանական ուժերը օրեր առաջ դիրքային առաջխաղացում ունեցան, սրելով մտահոգությունը, որ Բաքուն բանակցությունների միջոցով չստանալով միջանցք կարող է այն փորձել կորզել էսկալացիայի միջոցով։ Աստված մի արածցե էսկալացիայի պարագայում արդյոք Իրանը կհարվածի Ադրբեջանին, թե պարզապես գուցե աջակցի Հայաստանին լիվանագիտական գործիքակազմով, սկսենք ձեզնից Տիկին Բեկիջանյան։ Այսպես, Իրանը իմ կարծիքով պատրաստ է բոլոր ձևաչափերով արգելակել Ադրբեջանի նման երազանքը։ Իրանը միշտ ասել է, որ դեմ է սահմանների փոփոխության բոլոր դեպքերում, անգամ ռուս-ուկրաինական դեպքում եւս ինքը հստակ նշել է, որ Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը Իրանը ճանաչում է։ Իսկ այստեղ հարվածում է Իրանի կենսական, Իրանի անվտանգության շահերին։ Ես բազմիցս ու երևի 30 տարի շարունակ ասել եմ, որ անկախ նրանից, թե Իրանում ինչ վարչակարգ, ինչ համակարգ է իշխում, մեր շահերը համընկնում են։ Եթե շահերը համընկնում են, ուրեմն պետք է համագործակցել։ Հիմա սա արդեն փաստ է, ճիշտ է, մինչև այժմ, քանի դեռ Ադրբեջանը մենք էինք այսպես իրավիճակի տերը, Իրանը ակտիվ չէր, բայց հիմա, երբ ինքը մեծ հարված է լինելու, Աստված մի արասցե այդ թուրանական ճանապարհը, Իրանը բոլոր միջոցները իր համար իմ կարծիքով գործիքակազմերը կիրականացնել, լինի դա Իրանին ռազմական օգնության տեսքով, լինի դա ուղիղ հարվածել, որովհետև Հայաստանի նկատի ունեք մեծ ռազմական օգնության մեծ Հայաստանին ռազմական օգնություն, թե ուղղակի հենց հարված Ադրբեջանին։ Պարզապես մենք էլ պետք է մեր հերթին այս առիթը, սա մեր այսպես մնացած մյուս որևէ երկրի շահ այս առումով չի համընկնում իր Հայաստանի շահերի հետ, մնացած բոլոր եւ տարածաշրջանի եւ տարածաշրջանից դուրս տերությունների շահերը չեն համընկնում, դրա համար որևէ մեկը իր շահերը չի վտանգի հանուն Հայաստանը։ Պարոն Վարդանյան, խնդրեմ, եթե Ադրբեջանը ենթադրենք բլիցկրիգով փորձի Սյունիքից միջանցք կտրել, այդ դեպքում ինչպես է վարվելու Իրանը։ Այս հարցը միանշանակ պատասխան չունի իմ կարծիքով, եւ հայկական փորձագիտական շրջանակներում էլ այս դիլեմման կարծոք Իրանը ռազմական հարվածներ կհասցնի Ադրբեջանին, թե ոչ։ Ես այն փորձագետների թվին եմ պատկանում, ովքեր որ կարծում են, որ չի արվածի, ամեն դեպքում չի արվածի, որովհետև դրա նախադեպը արդեն ունենք։ Նախորդ տարվա սեպտեմբերյան ագրեսիայինն էլ Ադրբեջանը փորձում էր Ջերմուկի հատվածից, Սյունիքի հատվածից կտրել ճանապարհը եւ այսպես կոչված այդ միջանցք իրականություն դառնալ, բայց այն ժամանակ է տեսանք, որ որևէ արված չեղավ։ Ներեցեք, Տիկին Բեկիջանյան, ինչու երբ Սյունիքի դեմ հարված եղավ, Իրանը չմիջամտեց, ինչն է փոխվել այսօր, ինչու է կարծում, որ այս անգամ միջամտելու է։ Եթե սեպտեմբերին նրանք ավելի առաջ չգնացին, դա հենց Իրանի գործոնն էր։ Իրանի գործոնը կանգնացրեց սեպտեմբերյան հարձակման այդ ագրեսիան։ Խնդրեմ։ Ես այդպես չեմ կարծում։ Սեպտեմբերյան ագրեսիան Իրանի միջամտությունը կարող է չկանխել, բայց կանգնեցնել կարող է կանոնացնել ագրեսիան, բայց ես կարծում եմ, որ Իրանը բոլոր հնարավոր տարբերակներով, բացի ռազմական բախման մեջ մտնելուց Ադրբեջանի կօգնի մեզ, դիվանագիտական ճանապարհով ընդհանուր միջով նաև կարող է ռազմական օգնություն ցուցաբերել Հայաստանին, բայց ուղիղ Բաքում, ուղիղ պատերազմ Իրանի եւ Ադրբեջանի միջեւ իմ կարծիքով չի լինի, եւ դրա նախադեպը մենք տեսնենք նախորդ տարվա սեպտեմբերին։ Եվ համաձայն չեմ իմ ընդդիմախոս ընկերոջ հետ, որ նախորդ տարվա սեպտեմբերյան ագրեսիան կանացվեց Իրանի շնորհիվ։ Նախորդ տարվա սեպտեմբերյան ագրեսիան կանացվեց Բլինքենի Բաքու կատարած զանգից հետո։ Եվ այո, Իրանը բոլոր հնարավոր ճանապարհներով աջակցելու է Հայաստանին, ռազմական, դիվանագիտական եւ ինչ որ բաներ, եւ շատ կարեւոր բաներ արդեն արել է նաեւ։ Մենք տեսել ենք նախորդ տարվա ընթացքում Իրանի արտգործնախարար Ամիր Աբդոլայանի
այսպես սենսացիոն հարցազրույցը, որ թույլ չտվեցին տարածաշրջանում սահմանների փոփոխություն։ Թույլ չտվեցին տարածաշրջանում սահմանների փոփոխություն։ Իմ կարծիքով դիվանագիտական ճանապարհով շատ լուրջ ճնշում է գործադրվել Ադրբեջանի վրա Իրանի կողմից, չնայած մանրամասն։ Ինչ է կարող է լինել Ադրբեջանի դեմ լուրջ ճնշում, եթե ոչ հենց ռազմական հակահարված հասցնելու սպառնալիքը։ Միգուցե սպառնալիք էլ տա, ես չեմ բացառում, որ ռազմական սպառնալիք էլ լինի։ Բայց այդ սպառնալիքը պիտի, այսպես ասած, տակահող ունենա։ Չէ, Ադրբեջանը պիտի տեսնի, որ սպառնալիքը կարող է իրագործվել, ի վերջո մենք տեսանք մկանների ցուցադրություն Ադրբեջանի հետ։ Դիվանագիտության մեջ դա էլ է ընդունված, սպառնալիքի ուժի ցուցադրումը, բայց ոչ գործադրումը, այսպես բազմաթիվ օրինակներ կան եւ պետությունները որովե երկրի սահմանին այսպես զորավարժություններ են անցկացնում ցույց տալով իրենց ուժը սպառնալով ես կարծում եմ սպառնալիքին էլ կգնան նաեւ բայց վերջնական բանը չի հասնի Իրան Ադրբեջան բախման որովհետեւ Իրանում էլ մտահոգություններ ունեն Ադրբեջանի հետ Ադրբեջանի թիկունքին կանած է Թուրքիան Իսրայելը եւ նաեւ վերջերս ԱՄՆ-ն է բաց այդ հայտարարել որ Իրանի կողմից Ադրբեջանի դեմ ռազմական ագրեսիայի դեպքում իրենք պատրաստ են պաշտպանել Իրանին այնպես որ Ադրբեջանը շատ լավ գիտի դա, Իրանում է շատ լավ գիտեն դա եւ Իրան-Ադրբեջան բախման ռազմական էսկալացիայի չի հասնի իմ կարծիքով։ Տիկին Բեգիջանյան, ստացվում է, որ Իրանի շահերին դեմ է մեզ օգնելը, որովհետեւ այդ դեպքում շատ ավելին է կորցնելու։ Ոչ, չի ասիրա Հայաստանի հետ։ Տեսեք, կամ թեկուս Թուրքիայի տարածաշրջանում ազդեցության մեծացման հավանականությունը։ Իրանի ընդհակառակ Իրաշա։ Եթե Թուրքիայի հետ պիտի թշնամանա, Իրանք ամեն ձև օգնելու են, ես չեմ ասում չի։ 20 միլիոն ադրբեջանցի կա Իրանում, այսինքն շատ ավելի մեծ բոլոր գործոնները կան, բայց դրանք իրենք կարող են օգնել, բայց ռազմական բախման մտնել Հայաստանի համար, Ադրբեջանի հետ, Հայաստանի համար, նաև իրենց համար, թող իրենց համար լինի, բայց չի լինի, որտեղ նախորդ տարել եղավ այդ նախադեպը, որևէ, ասենք ռազմական միջամտություն չեղավ հենց սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ, դրանից հետո ինչ որ զորավարժություններ անցկացրեց Իրանական կողմը։ Հենց այդ ժամանակ։ Այսպես մեսիջներ հղեց պաշտոնական Բաքվին, բայց իմ խորին համոզմամբ ես միշտ այդ կարծիքին եմ եղել եւ նաեւ նախորդ տարվա դեպքերից առաջ էլ երբ որ հարցազրույցներ էի տալի, ասում էի Իրանը չի գնալու Ադրբեջանի հետ ռազմական բախման։ Այո, նրանք կարող են ուժի ցուցադրություն իրականացնել, կարող են սպառնալ, մեսիջներ հղել, կարող են դիվանագիտական ճանապարհով ճնշումներ գործադրել Ադրբեջանի վրա, կարող են ընդհուպ միջև Հայաստանի ռազմական օգնություն ցուցաբերել, բայց բանը չի հասնի Իրան-Ադրբեջան ռազմական կոնֆլիկտի։ Ոչինչ չես կարող բացառել, ես ասացի Իրանը կարող է տարբեր ուղիներով կասեցնի այդ բանը, բայց եթե բանը հասնի նրա, որ այլ ելք չկա, հաստատ ռազմական միջամտությունը չպետք է բացառել, որովհետև Իրանը շատ բան է կորցնում, ինչպես մենք։ Տեսեք, Իրանը կորցնում է մի վստահելի ճանապարհ դեպի Եվրոպա։ Իրանը կորցնում է իր ազգային անվտանգության մի մեծ վտանգ բերում է իր երկրի սահմանին։ Ինչքան մենք ենք կորցնում, այդքան Իրանք։ Հիմա Ադրբեջանը Նախիջևանին կապվում է հիմնականում Իրանի տարածքով։ Հիմնականում կախված է Իրանից։ Իրանը ճիշտ է, ես Բլինքեն գուցե եւ Բլինքենի զանգից հետո, բայց այսպես պիտի իմանանք, ով կարող է գնալ դրան, հանուն իր ազգային, սա իր ոչ թե հանուն մեզ, հանուն Հայաստանին ոչ, հանուն սեփական ազգային շահերի կգնա նաեւ այդ ճանապարհով։ Տիկին Բեգիջանյան, դուք նշեցիք, որ Հայաստանի իշխանությունները նույնպես անելիք ունեն, ըստ էության դա ասացիք, եթե Իրանը պիտի օգնի մեզ։ Իրանցի փորձագետների շրջանակում քննարկվում է Հայաստանի հետ ռազմաքաղաքական դաշինքի ձևավորման հավանականությունը։ Դուք Հայաստանաբնակ իրանագետներդ ինչ կարծիքի եք, արդյոք Իրանի հետ ռազմաքաղաքական դաշինքը նպատակահարմար է, թե ոչ։ Հակառակը ենթադրեք կարող չացնել արևոտքի հետ մեր հարաբերությունները։ Խնդրեմ։ Այսպես ասենք, դիվանագիտությունը շատ-շատ կարևոր է բոլոր ոլորտներում։ Հիմա ես իհարկե հարցին կապ չունեցող, բայց մի շատ պարզ օրինակ բերեմ։ Այսպես ասենք, Թուրքիան Տիգրիսի Եփրատի ջրերը փակում է, Իրաքին հասցրել է բնապահպանական աղետի, բայց Էրդողանը հաստատում հայտարարում է, թե մենք մի կաթիլ ջուր չենք վատնի։ Իսկ Իրանը, որ ընդամենը երևի 2-3% ջուր է գնում Իրանից դեպի Իրաք, Իրանը շատ պարզ, մենք մեր ջուրը մեր սահմանից դուրս չենք թողնի։ Տեսեք տարբերությունը։ Իրաքը
հիմա կարողանում է ասի, որ ես կբողոքեմ Իրանի դեմ, բայց Erdoğan'ի դեմ չի կարող բողոքի, որտեղ ասում են ջուրը չեմ վատնում։ Այսինքն մեր դիվանագիտությունը պետք է այդքան հմտորեն լինի, հմուտ լինենք այդ բնակավարում։ Իրանի հետ պետք է մենք դաշինքը, այսպես ասեմ, եթե մենք դիվանագիտությունը ճիշտ ենք վարում, մենք կարող ենք ԱՄՆ-ին էլ Ռուսաստանին էլ ասենք, որ մենք մեր գոյապահպանման համար պարտավոր ենք Իրանի հետ համագործակցենք։ Մենք այլ ելք չունենք, եթե ոչ Ռուսաստանն է գալու մեր կողքին կռվել, ոչ էլ ԱՄՆ-ն, ոչ էլ Եվրոպան։ Նրանք մենակ կարող են մեզ կոչեր անել, շատ բաներ են հայտարարում, որ մեզ շատ դուր է գալիս, մենք հանգստանում ենք, բայց իրանք ունեն նաև այլ շահեր, որոնք գերադասելի են Հայաստանում ունեցած շահերին, պետք է ստեղ ծանրու թեթև անել, որն ստեղ միայն Իրանն է, որի շահերը ավելի կենսական են Հայաստանի շահերի հետ, քան մնացած բոլոր երկրները միասին վերցնել։ Հնարավոր է արդյոք Իրանի հետ կնքել ռազմաքաղաքական դաշինք առանց փչացնելու արևմուտքի հետ հարաբերությունները։ Կարծում եմ չի կնքի Հայաստանը, չի գնա այդ քայլին, ասեմ այն արևմուտքի գործոնը չէ միջայլոց, կա նաև Ռուսաստանի գործոնը, ասեմ ձեզ, որ Իրանի եւ Ռուսաստանի հարաբերությունները բավական սերտ են, ինչպես Ռուսաստանը դեմ լինի դեռ։ Ասեմ ինչի համար, որովհետեւ Ռուսաստանը այս տարածաշրջանը համարում է իր բացառիկ ազդեցության գոտի եւ խանդով է վերաբերվում այլ միջազգային խաղացողների ազդեցության ուժեղացմանը այս տարածաշրջանում։ Ներեցեք, բայց կարծես թե դեմ չէ Իրանի ազդեցության ուժեղացմանը, պիտի նշեմ այդ թվում նաև Թուրքիայի, ինչու ոչ, որովհետև այսօր Մոսկվայում հանդիպում են Ռուսաստանի, Սիրիայի, Իրանի եւ Թուրքիայի փոխարտ գործնախարարները, ստացվում է ազդեցության ոլորտը կիսելուն առանձնապես դեմ չէ։ Նրանք հանդիպում են Սիրիայի մասով, Հարավային Կովկասի, մանավանդ Հայաստանի մասով, Ռուսաստանը խանդով է վերաբերվում նաև Իրանի դիրքերի ուժեղացմանը, ես շատ հավաստի աղբյուրներից գիտեմ, ամենաբարձր մակարդակով ինսայդերական իմ ինֆորմացիաներից, որ Իրանը Հայաստանին առաջարկել է Եռակողմ զորավարժություն անցկացնել Իրան, Հայաստան, Ռուսաստան ձևաչափով, Հայաստան համաձայնվել է, բայց դրան կտրականապես դեմ է եղել Ռուսաստանը, այնպես որ այո, Ռուսաստան-Իրան հարաբերությունները շատ լավ մակարդակի վրա են, ընդհանուր միջև կարելի ասել դաշնակցային, բայց այս տարածաշրջանում էլ Ռուսաստանը խանդով է վերաբերվում Իրանի դիրքերի հնարավոր ուժեղացմանը։ Քաղաքականությունը շատ բազմաչափ, այսպես երևույթ է, եթե մի տարածաշրջանում իրենք իրեր շատ լավ համագործակցում են, այլ տարածաշրջանում կարող են նաև մրցակիցներ լինեն, այնպես որ այստեղ միայն արևմուտքի գործոնը չէ, կա նաև Ռուսաստանի գործոնը։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանը դեմ չէ, փոքրինչ շեղվում ենք թեմայից, բայց այնուամենայնիվ անուղղակի կապ կա, ինչու Ռուսաստանը դեմ չէ Թուրքիայի ազդեցության մեծացմանը տարածաշրջանում, եթե Ռուսաստանը ուզում է, որ Հայաստանը ճանապարհ տրամադրի, որը կկապի Թուրքիան Ադրբեջանը Նախիջևանից։ Որովհետև հիմա Ռուսաստանը բոլոր իր ուղիներից, այսպես տրանսպորտային կոմունիկացիաներից զրկվել է դեպի Եվրոպա, հայտնի պատճառներով, ուկրաինական պատերազմի պատճառով, եւ նրան այժմ պետք է նոր երթուղիներ, նոր կոմունիկացիաներ, եւ եթե այդ Հայաստանի տարածքով Ադրբեջանի այսպես ճանապարհը բացվի, դրա շահառուներից մեկը նաև լինելու է Ռուսաստանը։ Իրենք նաև իրենց հայտարարություններում ասում են, որ այս նոր ճանապարհը իրենց համար կյանքի ճանապարհ է, այսպես նոր եզրույթ են սկսել օգտագործել, որը նախկինում չէր ասում։ Սա շատ հետաքրքիր է, որովհետև իրենք շատ կարևոր ճանապարհներից զրկվել են, այլևս չեն կարողանում դուրս գալ Եվրոպա, Թուրքիայի հետ ծովային ճանապարհը միշտ չի, որ անխափան աշխատում է, եւ իրենց նոր ճանապարհներ են պետք, իրենք փորձում են Ադրբեջանի միջոցով դուրս գալ Իրան, Ադրբեջանի միջոցով դուրս գալ նաև միջնասական երկրներ, ինչ որտեղ նաև Ադրբեջանի եւ Հայաստանի միջոցով դուրս գալ Թուրքիա, ստեղ իրենց շահերը կարևոր են։ Հիմա ինչ վերաբերվում է այդ դաշինքին, այո, կարող է չլինել ֆորմալ դաշինք, այսինքն չլինի այնպես, ինչպես ՆԱՏՕ-ն է, օրինակ, բայց լինի փոխհմբռնում երկու կողմերի միջև, Հայաստանի եւ Իրանի միջև, փոխադարձ օգնության, փոխադարձ ամենքեպ իր աջակցելու, բայց ֆորմալ առումով չնի դաշինք։ Ինչպես որ հիմա կա Ուկրաինայում, տեսեք, Ուկրաինան ՆԱՏՕ-ի անդամ չի, բայց ՆԱՏՕ-ի անդամ գրեթե բոլոր երկրները, բոլոր հնարավոր եւ անհնարին։ Այսինքն դաշինք առանց դրա իրավաքաղաքական հիմքերի, առանց պայմանագրի։ Համաձայն, այսինքն փոքրինչ այլ տեսակետից մոտենանք ռազմաքաղաքական դաշինքին, Իսրայելի արտգործնախարարը հայտարարել է, որ հակաիրանական ռազմական դաշինք է ստեղծվում։ Եթե Ադրբեջանը Իսրայելի հետ ստեղծում է հակաիրանական դաշինք, ապա միակ տրամաբանական մեր հակակայլը Իրանի հետ դաշինք ստեղծելու չէ։ Այո, այո,
Զարգացումների բերումով ավելի ծերտացել են արդեն Իրանին ընդունեցին Շանհայի տնտեսական միության անդամ եւ այլը, բայց բոլոր դեպքերում Ռուսաստանը ոչ թե ավելի շուտ իր շահերիցներով, որը ավելի շատ շահեր ունի Ադրբեջանին ներկայդրությամբ, եթե ընդունեմ, չգիտեմ որքանով է ճիշտ, որ Ռուսաստանի գազն է արտահանում եւ մնացած շահերը ռուսների հետո, եթե Ռուսաստանի հետ Ռուսաստանը Իրանի ու Հայաստանի հետ զինավարժություն անի, այդ նշանակում է Ադրբեջանի դեմ, բայց Ռուսաստանը այդ քայլին չի գնա, ոչ թե խանդով է վերաբերվում, այլ շահերով բոլոր փոխհարաբերությունները միայն բշայերի փոխհարաբերությունների հիմքում ընկած է շահը, երկրի շահը։ Հիմա այո, Ռուսաստանի շահը դա չի պահանջում, հարցը դա է, բայց մենք կարող ենք, որտեղ մենք ամեն ինչ կորցնում ենք, եթե չանենք, մենք պետք է ամեն քայլի գնանք։ Ես ավելացնեմ, որ ձեր ասածը շատ կտրուկ, շատ ճիշտ օրինակ բերեցիք, Իսրայել-Ադրբեջան ոչ ֆորմալ առանց իրավական հիմքերի կա այդ դաշինքը։ Նույնը կարծում եմ կարող ենք անել մենք նաև Իրանի հետ, բայց ես չեմ կարծում, որ Իսրայել առանց արևմուտքի հետ հարաբերությունները փչացնելու դա հնարավոր է անել։ Այո, արևմուտքն է շատ հարցերում գիտի, որ դա մեզ համար էքզիստենցիալ նշանակություն ունի, աշկե փակում։ Նույն էներգակիրների ժամանակին, երբ որ Իրանից գազ էինք բերում, արևմուտքից, եթե հիշում եք, մի քանի տարի առաջ, 15-20 տարի առաջ եղան հայտարարություններ, որ մենք դրան դեմ ենք, հայկական դիվանագիտությունը կարողացավ աշխատել ամերիկյան կողմի հետ, ասաց, որ դա մեր էներգետիկ դիվերսիֆիկացման, էներգետիկ անվտանգության առումով է, եւ Իրան-Հայաստան գազամուղը կառուցվեց ամերիկյան կողմից, արևմուտքի կողմից, որևէ պատժամիջոց Հայաստանի նկատմամբ չեղավ, ճիշտ աշխատելու դեպքում դա էլ է հնարավոր, ինչու ոչ։ Բայց ցայսօր մենք համարել ենք, որ արևմուտքի հետ մեր գործակցության խորացմանը խանգարում է այն, որ Ա հապկի անդամ ենք, հիմա էլ Բ մտադիր ենք գումարել այն, որ գործակցելու ենք արևմուտքի ևս մեկ թշնամու Իրանի հետ։ Այսպես ասենք, Իրան արևմուտքը դեռ այդպես թշնամու է, Իրանը անվտանգությունը ներեցեք այս պահին հայ-ադրբեջանական սահմանին, որոշ չափով ապահովում են նաև եվրամիության դիտորդները, խնդրեմ։ Եվրամիության դիտորդները իհարկե ինչպես տեսնում ենք, ես չգիտեմ որքանով է ճիշտ, Եվրամիությունը միության դիտորդները Ադրբեջանին ասում են, մենք դիտարկելու ենք այս ինչ հատվածը, նրանք ուրիշ հատվածից են ներս մտնում, այսպես Եվրամիությունն էլ իր շահերը ունի, հիմա ներկայդրությամբ էներգակիրների խիստ կարիք ունի, որը որոշ չափով բավարարում է Ադրբեջանը, այս ամեն ինչը պիտի հաշվի անենք, եթե այս ամեն ինչը Եվրոպան տեսնում է, ԱՄՆ-ն տեսնում է, նրանք դրա համար մատերի արանքով կնայեն Իրանի գոյատևման այդպես պայքարի հարցը, Իրանի հետ ռազմական եւ այլ համագործակցությունների հարցը, դրանք ինչպես Արմենն էլ նշեց, 30 տարվա ընթացքում միշտ արևմուտքը մատերի արանքով է նայել, երբ Իրանի դեմ սահմանափակումներ է կիրառել, որ Հայաստանը դա իզորու չի դրանք իրականացնել։ Բացի դա, Հայաստանը Իրանի համար այդքան մեծ շուկա չէր, որ կարողանար Իրանին այդ սահմանափակումների ժամանակ օգնել, դրան գումարած արևմուտքը դեռ լիովին հույսը չի կտրել, որ Իրանի հետ փոխհարաբերությունները կկարգավորվեն։ Բայց փաստացի միևնույն է, ստացվում է երկուստել, առաջարկում եք, որ մենք դիրքավորվենք հակարևմտյան ճամբարում։ Հերիք չի, արդեն իսկ հակարևմտյան ճամբարում ենք, որովհետև գործակցում ենք Ռուսաստանի հետ, հապկի անդամ ենք, հիմա էլ դիրքավորվենք էլ ավելի հակարևմտյան ենք նաև։ Մենք ասում ենք, որ Իրանի հետ կարելի է, մենք ասում ենք, որ արևմուտքը մինչև հիմա այդպես հստակ չի ասել, արևմուտքը չի ասել, եթե դու գնացիր ու քո երկիրը պաշտպանեցիր Ադրբեջանից ու Թուրքիայից Իրանի հետ համագործակցության Եվրոպան եւ աշխարհը, եւ որ այդ արդեն մեր դիվանագիտության հարցն է, որ կարողանանք Եվրոպային եւ ԱՄՆ-ին
ասենք, թե դա մեզ համար ինչ է նշանակում։ Դա նշանակում է լինել կամ չլինել։ Հիմա մենք, եթե Արևմուտքը կամ ԱՄՆ-ն մեզ ասում է չլինել, ուրեմն գնանք չլինել։ Ես եմ համաձայն, որը մեկը չի ասում Իրանի հետ համագործակցենք ընդդեմ Արևմուտքի, ընդհակառակ ասում են։ Իրանի հետ համագործակցենք ընդդեմ Ադրբեջանի։ Ընկալվի, ի վերջո Արևմուտքը ցիվիլագիտության աշխատանքի արդյունքը է։ Ինսայդերական ինֆորմացիա ասեմ, երբ որ Նենսի Փելոսին ժամանել էր Հայաստան, փորձագիտական մակարդակով հանդիպումներ են եղել, եւ այդ ժամանակ էլ այդ հարցը դրվել, որպեսզի նա որպես դեմոկրատական կուսակցության, այսպես ազդեցիկ դեմքերից մեկը, իսկ ԱՄՆ-ը հենց դեմոկրատներն իր վարչակազմն է այժմ իշխանության, այդպեսի հարցը բարձրացրել, որ մենք կարող ենք Իրանի հետ համագործակցենք ընդդեմ Ադրբեջանի եւ ԱՄՆ-ի այսպես տրամադրությունն են հնարավոր շոշափել, իրենց մոտ էլ կա այդ ընկալումը, որ այո, Հայաստանը ցանկացած պետություն կարող է իր սահմանները, իրավունք ունի իր սահմանները պաշտպանելու, եւ եթե Հայաստանը Իրանի հետ համագործակցի այս հարցում, ես վստահ եմ Արևմուտքի կողմից որևէ պատժամիջոց, որևէ ազդեցություն կամ ակազդեցություն չի լինելու, բայց միայն այս հարցում, եթե դու Իրանի հետ համագործակցես ընդդեմ Արևմուտքի, բնականաբար կլինի պատժամիջոցներ, բայց եթե Իրանի հետ համագործակցենք ընդդեմ ընդդեմ Ադրբեջանի անում էր սահմանների պաշտպանության, անում էր էգզիստենցիալ անվտանգության, որևէ պատժամիջոց չլինելու։ Դրա համար մենք պետք է լարախաղացի ճկունությամբ կարողանանք։ Իսկ եթե դիվանագիտությունը ձախողվի, հենց դա պիտի հարցնեի։ Դրա համար չպիտի ձախողվի, դիվանագիտությունը հենց այս ուղղությամբ պիտի աշխատի եւ աշխատում է։ Ես գիտեմ կոնկրետ դեպքեր, որ կոնկրետ ԱՄՆ-ցիան, ավելի կոնկրետ ամերիկյան վարչակազմի հետ այսպիսի քննարկումներ եղել են, իրենց մոտ կա այդ ընկալումը։ Իրենք այնպես չի, որ շատ հարցերում նույնիսկ աչք են փակել տարիներ շարունակ Իրան-Հայաստան համագործակցության վրա։ Եղել է դեպքեր, երբ որ եկել են այսպիսի հարց են բարձրացրել, Հայաստանի իշխանությունները բացել են Հայաստանի քարտը, ցույց են տվել, ասել են, տեսեք, այս միանից Թուրքիան, այս մի կողմից Ադրբեջանը, մենք չենք կարող Իրանի հետ էլ հարաբերություններ փոխանցել, շատ լավ հասկացել են իրենք, որովե այսպես մի կողմից դուք ասում եք Իրանի հետ թեկուզ եւ դաշինք կազմելը չի բերելու նրան, որ Իրանը հարվածի Ադրբեջանին, եթե հանկարծ Ադրբեջանը էսկալացիայի գնա, մյուս կողմից ասում եք չեմ, եւ նույնը պիտի այդ դաշինքը կազմվի թեկուզ եւ ասում եմ ոչ ֆորմալ դաշինք լինի, առանց իրավաքաղաքական, այդպեսի բազմաթիվ դաշինքներ կան։ Ինչ ենք դաշնակցում, եթե Ադրբեջանի հարվածելու պարագայում էսկալացիային մեջ չեն ներքաշվելու Իրանից։ Բայց մի անպայման չի, որ իրենք ներքաշվեն, կարող են բազմաթիվ այլ գործիքներով մեզ աջակցել, դիվանագիտական ճանապարհով, ռազմական օգնության։ Իրան-Ռուսաստան դաշնակցային պայմանագիր չկա, Իրանը եւ Ռուսաստանը իրականում որևէ դաշնակցային պայմանագիր չունեն, բայց տեսնում ենք Իրանը դրոններ է տալիս Ռուսաստանին, որը որ օգտագործում է Ուկրաինային։ Որևէ ասենք իրենք բլոկի մեջ չեն, ինչպես ասենք ՆԱՏՕ-ն կամ այլ որևէ ձևաչափով իրենք բլոկի մեջ չեն Իրանն ու Ռուսաստանը, բայց հաջողությամ համագործակցում են, չէ՞, նաև ռազմական ոլորտում իրանական դրոնները օգտագործվում է Ուկրաինայում, հիմա արդեն խոսում է, որ Ռուսաստանը բալիստիկ հրթիռները ձեռք բերելու Իրանից։ Ես ասում եմ, որ կարելի է առանց ռազմական դաշինք կազմելու ֆորմալ առումով համագործակցել Իրանի հետ, ստանալ նրանից անհրաժեշտ շատ օգնություն, դիվանագիտական, ռազմական եւ այլն, բայց իմ կարծիքով եւ դա երկու կողմերին էլ ձեռնտու է, մի հատ էլ պետք է մենք Իրանի տեսանկյունից նայենք, Իրանը այս իրանական իշխանությունը մոնոլիթ չէ, այնտեղ էլ կան իշխանության մեջ տարբեր գծեր ունեցող մարդիկ, այսպես կրոնական իսլամական շրջանակներ, որոնք այդքան էլ չեն ուզում Ադրբեջանի հետ հարաբերությունները փչացնել, կան ազգայնականներ, որոնք նրանց հետ է պետք աշխատել, իրանց բոլորի հետ է պետք է աշխատենք, բայց այնտեղ էլ կան խնդիրներ Իրանի իշխանությունները, դուք շատ լավ նշեցիք, այդ 20 միլիոն էթնիկ փոքրամասնության ադրբեջանցիների գործոն, իրանք էլ չեն կարող դրա վրա աչք փակել, դրա համար ես ասում եմ, այո, պետք է աշխատենք Իրանի հետ, անպայման չէ ռազմական դաշինք կնքենք, որպեսզի մենք, բայց համագործակցությունը խորացնել պետք է։ Այո, ռազմական, այո, պետք է խորացնել բոլոր հնարավոր ճանապարհները, որովհետև Իրանի դաշնակիցները ֆորմալ առումով ովքեր որ դաշինք են կնքում, դա Սիրիան է, որը Արևմուտքի կողմից միանշանակ ճշնամի է համարվում, դա նաև որոշ առումով Իրաքի իշխանությունն է, չնայած այնտեղ փորձում են էլի աշխատել նրանց հետ, բայց ասում եմ, որ կարելի առանց Ռուսաստանի հետ դաշինք չկա կազմած, բայց իրենք
հենց իմ ասած հիմքով դաշնակցում են առանց իրավաքաղաքական հիմքի, առանց պայմանագրի։ Այնինչ դուք առաջարկում եք, արդեն այդ դաշնակցումը միանշանակ է արդյոք Տիկին Բեկիջանյան, որ պիտի խորացվի Իրանի հետ հարաբերակցությունը, տեղափոխվի, եթե կուզեք, ռազմաքաղաքական մակարդակ, այսպես բյուրեղացվի այդ դաշնակցությունը, արդյոք վստահ եք, որ դրանից բխող ծագող հնարավորությունները գերակշռելու են ռիսկերի հանդեպ։ Այսպես, քանի որ դա Իրանի համար, Իրանը ավելի ասում եմ, Իրանը պաշտպանում է իր շահերը։ Հիմա տեսեք, Իրանը մինչև 2020 թվականին ուներ Ղարաբաղի և Իրանի Հայաստանի հետ սահմանը մոտավորապես 180 այդքան կիլոմետր։ Հիմա մնացել է ընդամենը 45 կիլոմետր։ Իսկ այդտեղ արդեն Իրանի թշնամին, այսպես բացահայտ թշնամին, այնտեղ գործունեությունն է ծավալում։ Իրանը հանուն դրա որպեսի սա էլ չդառնա, սա այդ նշանակում է, եթե այդ ճանապարհը բացվեց, այդ Իրանը, Իրան-Հայաստան սահմանը վերացավ, այդ նշանակում է Ադրբեջանն ու Թուրքիան արդեն թիրախավորելու են Իրանի ադրբեջանական նահանգները, արևելյան, արևմտյան, նրանք նույնիսկ հասնում են մինչև Թեհրան մեծ Ադրբեջանի բանով, ու իրանք դրա պետք է դրա դեմ պայքարեն, եթե հիմա ռիսկի չգնան ու չհարված են Բաքվին, ուրեմն 10 տարի հետո պետք է, 5 տարի հետո կամ էլ անմիջապես հետո պիտի այդ իրանց տարածքը պաշտպանեն, պետք է այս ամեն ինչը հաշվի առնել ու տեսնել, որ Իրանը, Իրանի շահերը շատ-շատ մեծ են, մեր նման գոյա պահպանման շահ, գոյատևման շահ, այսպես այնպես որ Իրանը ինձ թվում է կգնա։ Իհարկե, ինչպես ասեցիք, քանի որ Իրանում չկա էթնիկ խտրականություն, այնտեղ գործում է գլխավորապես կրոնը, եթե շիա ես, մամեդական ես, ուրեմն վերջ, դու ամեն ինչի կարող ասել, դրա համար Ադրբեջանը և Թուրքիան շատ ուժեղ քարոշչական ալիքներ Իրանի Ադրբեջանի վրա տարածեցին սերիալներով և այլը և այլը, ինչը ես միշտ ասել եմ, դա Իրանի քարոշչական պարտություններ։ Եթե Իրանում հիմա ստեղծվել են համաթյուրքական օջախներ կամ այդպիսի մարդիկ մտել են կառավարության մինչև ամենաբարձրաստիճան պաշտոններին, հենց դրանց հետևանքն է։ Դրա համար իրանք հիմա, ես իրանց այդ փորձագիտական շրջանակների տեսակետները գրեթե ամեն օր նայում եմ, ու բոլորը ասում են արդեն, որ մենք սխալ ենք արել, որ այն ժամանակ չենք կանգնել Հայաստանը։ Այդ պատճառով է, որ հիմա կարծես թե մտադիր են կոշտացնել քաղաքականությունը Ադրբեջանի հետ։ Այո, այո, որովհետև Ադրբեջանը այսպես հատում է կարմիր գծերը։ Այո, հատում է կարմիր գծերը ու հայտարարում եւ ինքը եւ Էրդողանը, որ մեր մեջքին կանգնած է Իսրայելը։ Իսրայելի մեջքին բնականաբար ԱՄՆ-ն, եթե լինի այդպես, դրա համար բոլորը չեն ուզի Բախում լինի, դրա համար պետք է, որովհետև այդ ժամանակ ոչ միայն Հայաստան, Ադրբեջան, այլ ամբողջ տարածաշրջան ավելի մեծ մասշտաբի ձեր ասածը հաշվի առնելով, ինչ որքան է գնահատում ռազմական էսկալացիայի հավանականությունը այս պահին, խնդրում եմ հնարավորինս համառոտ երկուսի դեր մեկ նախադասության։ Հա, Իրանի եւ Ադրբեջանի միջև նկատի ունեք։ Նկատի ունեմ Հայաստանի սահմանին, եթե կա հավանականություն, որ ներքաշվելու է նաև Իրանը։ Հավանականությունը միշտ էլ կա, բարձր է, բայց ես էլի մնում եմ իմ կարծիքին, որ Իրան-Ադրբեջան ռազմական բախում, ռազմական կոնֆլիկտ չի լինելու, Իրանը բոլոր հնարավոր տարբերակներով կօգնի Հայաստանին, բացի ռազմական։ Բայց չի ներքաշվի։ Տիկին Բեկիջանյան, ձեր վերջին խոսքը մեկ նախադասության։ Այո, ես կարծում եմ, եթե դա վերջի քայլն է, որը Իրանը կդիմի, եթե անհրաժեշտ լինի դրան էլ կգնա, որովհետև ասացի, իր շահերից է դա բախում։ Տարածաշրջանային խմորումներն ու վերադասավորումները մեկնաբանեցին իրանագետներ Շեմա Բեկիջանյանը և Արմեն Վարդանյանը։ Կհանդիպենք։